իմ շատ սիրելի բաժանորդներին, ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից որոշել եմ ձեր հետ կիսվեմ իմ համեղու հետաքրքիր օրվա բաղադրատոմսով։ Այսօր ձեր հետ միասին հավ ենք պատրաստելու, ես նախընտրում եմ հավի պոչը ամբողջությամբ կտրել, հեռացնել, իսկ եթե դուք ուզում եք օգտագործած լինեք, ապա վրայից հեռացնում ենք այս թաղանթը, նոր մնացածը օգտագործում, բայց ես արդեն ասեցի, ես նախընտրում եմ պոչն ամբողջությամբ հեռացնել, հեռացնել նաև այս փորի ավելորդ մասերը, իհարկե հավը նախորոք լավ լվացել եմ, սպասել ցամաքի, որպիսի անցնեմ հաջորդի գործողություններին, որից հետո իրան այսպես բացում եմ, հեռացնում նաև կաշին, քանի որ կաշվի մեջ ոչ մի օգտակար բան չկա։ Կաշին հեռացնելուց հետո, ճիշտ է, արտաքնապես հավը մի քիչ տեսքից ընկնում է, բայց իմ դեպքում ես նախընտրում եմ օգտագործել ճիշտ սնունդ, քան արտաքինը տեղը լինի և մի քիչ ոչ առողջարար։ Հավը բաժանում եմ մասերի, կարող եք բաժանել երկու կեսի, կարող եք երկուսն էլ նորից բաժանել երկու մասի, դե էլ չեմ ասում, որ ցանկալիա մաքրենք այս ավելորդություններից, քանի որ կոնկրետ ես նախընտրում եմ չօգտագործել նմանատիպ բուղերը։ Այսպես հեռացնելուց հետո, չենք մոռանում ձեռքերը մաքրել, և սկսում ենք մարինացնել, համեմել հավը, կշարեմ սկուտերի մեջ, ես աղելու եմ ձեռքով, քանի որ այդպես ավելի ճիշտ ու հստակ եմ կողմնորոշվում, չեմ ավելացնում ոչ հավի համար նախատեսված համեմունք, ոչ մի նման ձևով չեմ համենում, սովորական աղ, սև պղպեղ, կարմիր պղպեղ, որից հետո այսպես ձեռքերով լավ տեղը տեղին համեմելու ենք, խառնելու ենք ու թողենք մոտավոր համեմվի կես ժամ, այսպես կհանդիպենք կես ժամ անց։
Kesham an stapak imech letseden dusayo spasel laftakanam yev vorpisi busayoghe ch'taratsvi mech navelatsretsi agh hima etse kinke ch'taratsve aghe oknume vorpisi busayoghe tapatsi patere ch'taratsvi հավը տեղավորելու ենք տապակի մեջ և բարձր կրակով տապակը։ Հիմա մինչ կնախ տապակ դիտուսայուղը նախապատրաստեմ մյուս բանջարեղենները, այստեղ ունեմ մաքրած գլուխսով, կտրտում եմ մի քիչ հաստ շերտերի, երկու գլուխը բավականա, պատրվնեմ մի կող, այստեղ ունեմ սարեցկած պղպեղ և լոլիկ, որ նախնդրում եմ օգտագործեմ հապտապակելու համար։ Այս տաղախանը ուսը նորից ամուս պակում ենք իհարկ է ոտը համելը ոգտագործելու են նաև լոլիկը բանջարեղեններն են պատրաստ, սպասեմ հավը տապակվի և կշարունակենք։ Որոշակի ժամանակ անց, ես արդեն հավը երկու կողմից այսպես գեղեցիկ տապակվելա, հանում ենք տապակից, նույն դիսկայում ենք, ավելացնում ենք թոքրիշ տոմատ, որպիսի գույնը գեղեցիկ լինի։ Հորից հետո սարոնանք մեր բանձարեղենները։ Նորից հավը, այսպես կեղեցիկ տասավորելուց հետո, մի հատել հերին շերտով ավելացնում են նորից բանջարեղեն,
ջուր չենք ավելացնելու, քանի որ մեր մոտ բանջարեղենը սառեցված է, երբ որ արդեն սկսի հետ գալ, իր միջի ջուրը դրիր դավականը, կավելացնենք թեթևածի աղ, շատ աննշան, քանի որ հավը ես բուսայուղը տեղը տեղին աղել էի, ծածկեմ կափարիչով, գազօջախը կիչացնենք ամենամարմանդ կրակին և կթողեմ տապակվի 15 րոպե անց ցույց կտամ վերջնական տեսքը։ 15 րոպե անց ուտեստն ունի այսպիսի տեսք, եփելուց հետո կտրել եմ, ինչպես տեսնում եք, կանաչի թեթևակի իրան, այսպես կխառնենք զգուշորեն, որպիսի բանջարեղենները տեսքից չընկնեն, և վերջ, մեր բանջարեղենով հավը արդեն պատրաստամատուցման, ստացվեց բավականին լավ, բավականին համեղ, տեսակ ինչքան ինքը հեղուկ ունի իր մեջ, իշնորիվ սառեցված բանջարեղենների։ Դե ինչ, սիրելիներս, այսօր էլ որոշեցի ներկայացնեմ այսպիսի բաղադրատոմս, հավանելու դեպքում լայքեք, կիսվեք ընկերների հետ, իսկ այսօրվա համար նախատեսեցի այսքանը, կհանդիպենք շատ շուտով։